Ամեն դարի դարման վերջը ծևոմը գսկսենք խանդավառվել, որովհետև նոր դարի մը գուկա, այնպես չէ։ Ուրախանանք, որ նոր դարի մը պիտի գա, որովհետև կարծես թե նոր դարին մեզի նոր սկիզբ պիտի բերե։ Եվ գսկսենք մտածել, ինչ բաներ պիտի ունենք, որ հաջորդ տարին ավելի լավը լա, որոշումներ գարնենք, նշանակագետեր գտնենք մեր կյանքի մեջ, որպեսի եկող դարին անցյալ դարմնել լավը լա։ Բայց վարյամը, հոս գնանք և մտածենք, ասի գա պամը չէ, որ ամեն դարի գնենք։ Ամեն դարի դարվան վերջը նույն պանը գնենք։ Եվ որ դարին գվերջանա, գտեսնենք, որ այդ պաները, որ գխորենք, թե պիտի լավանան մեր կյանքի մեջ, դեղմը չի հասան։ Եվ գնենք ասի գա դարի է դարի, անցյալ դարի իրինք, Եվ անգե դարի մը առաջ ուրինք, եվ անգե դարի մը դարի առաջ ալրինք, եվ գտեսնենք, որ դեղ մը դագավին չենք հասած։ Որքան որ գիշեմ, միշտ նոր դարիին մտքիս մեջ ասած եմ, որ կալ դարի ասինչ պանը ասինչ ծեվով պիտի ունեմ։ Եվ դեղ մը գասնի մեր կյանքերում մեջ, որ այլևս նոր դարին այնքանալ մեզի չխանտավարեր, Որովհետև գտեսնենք, որ նոր դարին պարզապես ուրիշ օր մնե, հունվար 1-ը ուրիշ օր մնե, որ բնական միս օրերում պես է, եւ մեր կյանքի մեջ համը դարբերություն չներ։ Եվ այդ հուսախապության փորձառությունը կունենանք, որ մեր որոշումներուն չհասանք, կամ մեր որոշումները չի բայեցինք։ Որքանալ խանդավառված ենք, որքանալ նպատակներ ունինք կալդարվա համար, որքան որ վճռական ենք մեր նպատակներուն հասնելու, երբ որ հունվարին գեսը գասնի, կամ թե Valentine's Day-ը, կանցաթարնանք, որ մեր խանդավառությունը և վճռականությունը բադուանեն դուրս կացած է։ Մեզ մեր ոմանք, կարծեմ, քիչ ավելի փորձառու լալով, հասկացած եմ, որ նոր դարին ոչ մեկ բան գրնապոխել մեր կյանքերը ներս։ Մեր պետքը նոր դարի մը չէ մեր կյանքերը բարելավելու կամ լավացնելու, հաբա նոր ես մը պետք ունին։ Եվ այսօր մասին Պողոս Արաքյալը գգրե այս փորձառության մասին, որ ինքը ունեցած է Ռոմայցի 7-ը 18-19-ին մեջ կսե, քանի որ գիտեմ թե մեջս, այսինքն մարմինիս մեջ, ոչ մեկ բարի բանը կփնագի, որովհետև գամենալը քովս է, բայց չեմ գտնել բարին կործատրելը։ Արդարև բարին, որ գուզեմ, չեմ ուներ, հաբա չարը, որ չեմ ուզեր, զայն գնեմ։ Այս մարմինի մասին, որ հոստեղը Պողոս Արաքյալը խոսի, անշուշտ նյութական մարմինը չէ, այլ խոսի մեղքի բնույթ ունեցող մեր անձնավորությունը, որ մեր մեջը գտնագի, մեր մեջը ներգա է։ Երբ որ մեկը վերստին ծնունդ կունենա, Աստված իր մեջ են այդ մեղքի բնույթով անձնավորությունը չի վերցնել, այլ գուտա Սուրբ Օգին, որ Սուրբ Օգի միջոցով գարենա այդ մեղքի բնության վրա իշխել եւ անոր հաղթել։ Եվ այս Սուրբ Օգին անշուշտ Աստուծո ինքնին անձնավորությունն է։ Գաղադացիս 5:17-18-ը գսե, որովհետև մարմինը կցանգա հոգին հագարակ, եւ հոգին մարմինին հագարակ, եւ ասոնք իրարու հագարակ են, որպեսի չնենք ինչ որ ուզեք։ Բայց եթե հոգին առաջնորդվիք, մարմինին կործերը չենք կատարել։ Պողոս Արաքյալը ուշ դեմ նա գսե, ամեն օր ինքը գմերնի մարմինին համար, այդ մեղքի բնույթով անձնավորության համար, եւ այդ մեղքի բնությունը խաչը կհանե։ Եվ մեղքի բնությունը խաչը հանելը սիրելներ, Աստված չէ որ գնե, մենք գնենք, որովհետեւ պատվիրանն է մեզի դրված, որ մեր մեղքի բնույթը ամեն օր խաչը հանենք։ Մենք միան պիտի ունենք այդ, որուն օգնությամբ Սուրբ Օգին օգնությամբ, եթե ոչ ամեն օր պիտի ծախողին։ Բայց այս համարի մեջը Պողոս Արաքյալը գսե, բայքար մը գա իմ ներսիտիս,
Baykar mı? Gamelçoğlu'nun nergaye guzem gşir kısgorsuncel guzem ammen giragi yegeretsi yertal guzem korzunyallal yegeretsi meçe. Այս բոլորը շատ լավ բաներ են, գամեցողությունը գա։ Բայց ինչպես ընել եւ գամ իրական ընելն է որ կբաքսի։ Ոչ թե միայն բայկար ունիմ ընելու շիտակ բաները, նաեւ բայկար ունիմ չնելու սխալ բաները։ Սխալ բաները շատ անգամ իմ վրա սկիշխեն։ Շատ քուքի գուդեմ։ Քուքի դեսնեմ չեմ գնար ես ինձի զսպել։ Շատ ուդեմ եւ բավարար մարզանք չեմ ներ։ Կխոսիմ մարդոց մասին, բայց անոնց համար չեմ աղոթեր։ Ադոր համար դեմ գասնի, որ այնքանալ չենք խանդավարվիր, երբ որ նոր դարին գասնի, որովհետեւ դեսնենք թե եթե փամը դարբեր չնենք մեր յանքերու մեջ, այս նոր դարին պիտի լա ինչ որ էր անցյալ դարի եւ անց այդ դարին առաջ եղած դարին եւ այդ դարին եղած դարին։ Ուրեմն մենք նոր դարի մը պետք չունինք։ Մեր պետքը նոր ես մնե, նոր անց մնե։ Նախքան ցեզի ընջելուս եւ հույսերնիդ կդրելուս, ասեմ որ բարի լուր մը գա։ Բարի լուր մը գա։ Բողոս արկյալ գսե, այս պայքարի մեջ են, այս դժվարության պատասխան մը գա։ Եվ այդ պատասխանը կգտնվի Քրիստոսի մեջ։ Երկրորդ Կորինթացի 5:17-ը գսե, ուրեմն եթե մեկը Քրիստոսի մեջ է, աննոր արարած մնե։ Նախքին բաները անցան, եւ ահա ամեն բան նոր եղավ։ Այս է քաղնիկը սիրելներ հաջողության նոր դարվա մեջ։ Ինչ է քաղնիկը։ Հստակնենք։ Եթե դու Քրիստոսի մեջ ես, այն ադենը որ հաջող պիտի լաս։ Քրիստոսի մեջ լալը ամենալավ դերն է։ Արդյոք դու Քրիստոսի մեջ ես այսօր։ Ռոմայցիս 8:1-ը, ուրեմն հիմա թադաբարդություն չկա Քրիստոս Հիսուսով եղողներուն։ Այսինքն անոր Քրիստոսի մեջ է, անոնց թադաբարդություն չկա։ Ռոմայցիս 3:24-ը, բայց սրի գարտարանան անոր շնորհքով Քրիստոս Հիսուսով եղած ազատակության։ Գազադինք իր շնորհքով, Քրիստոսի մեջ գտնված շնորհքով մենք գազադինք եւ գարտարանանք։ Աստված միշտ հաղթություն կտա անոր որ Քրիստոսի մեջ է։ Մենք կսրբակորձվենք Քրիստոսի մեջ։ Մենք Աստուծո զավակները կդառնանք հավատ կունենալով Քրիստոսի վրա, Քրիստոսի մեջ նորեն։ Եվ Քրիստոսի մեջ լալով մենք յանք կունենանք։ Եվ Թեսաղոնիկեցի մեջ գսե, անոնք որ Քրիստոսի մեջ մերան, անոնք հարություն պիտի առնեն։ Ամեն բան որ պետք ունենք սիրելներ Քրիստոսի մեջ լալուն հետ կապված է։ Անոր համար Հովանուի մեջ գսե, ով որ իմ մեջս բնագի եւ իմ խոսքս ալ իր մեջը բնագի, պիտի խնդրե ինչ որ փապակի եւ ադիգա իրեն պիտի կատարվի։ Կդեսնեք սիրելիներ, Քրիստոսի մեջ լալը ինչ քեղեցիկ բան է։ Բողոս արաքյալ այս համարներում մեջ մեզի գսե, եթե մեկը Քրիստոսի մեջ է, անիգա նոր ստեղծված մնե։ Եթե դու Քրիստոսի մեջ ես, նոր ստեղծված մնես, նոր արարած մնես, նոր տունն ես, նոր տունն ես, հին տունը, որ մեղքի բնույթն էր, այլևս քո մեջդ գոյություն չունի։ Եվ եթե դու նոր ես, մեջունիս նոր դարիին, նոր բաներ սկսելու համար։ Երկրորդ Կորինթացիս 4:16-ը մեզի գսե, թե բետ մեր արդակին մարդի մարմինը գաբագանի, մարդը գաբագանի, ներքին մարդը ինչ կլա, օրե-օր գնորոգվի։ Դեսնեք ինչ կպատահի, նորության քաղնիկը անգամ եւս Քրիստոսի մեջ է։ Քու նոր եսըդ, նոր անձնավորությունը պետ չունի նոր դարի, որ ամեն բան նոր սկսին։ Որովհետև մեր նոր անձնավորությունը գսե օրե օր գնորոգվի։
Անոր համար է որ նոր դարին մեզի անչափ չի խանդավարեր, որովհետև մենք խանդավարված ենք ամեն արաբոտ, երբ որ գարտնանք եւ մենք մեզի ողջ կգտնենք, կխանդավարվենք, որովհետև դերը մեզի հետ է, դերոջը մեջն ենք, դերոջը ներկայությունը մեզի հետ է։ Անիգա մեզի նոր դարվա առաջին օրը գրնալալ։ Ամեն արդու, որ անգողինեն թուրս կելենք, անիգա մեզի համար նոր դարվա առաջին օրը գրնալալ։ Եթե գուզես տուն գյանք ունենալ, լեցուն գյանքը, ալ ավելի գյանքը, որ Հիսուսը սավ, գյանքը իր ամեն փարություններով լեցուն, մի սպասեր նոր դարվան, որպեսի նոր սկիզբ ունենաս։ Կարևոր չէ դարվան որ օրն է։ Եթե տուն հանդիպես Հիսուսի ամեն օր եւ իր մեջը մնաս, ինքը քեզի ամեն օր նոր ճյուղ կդիտա։ Ինքը այն բոլոր գդրված դեղերը կուգյակիտ մեջ բիդի նորոքե, բիդի շինե։ Եթե տուն հանդիպած ես իրեն Քրիստոսի, նոր դարիմը բեջունիս, նոր եսմը բեջունիս։ Կշնորհավորեմ ձեր նոր դարին, դերը դարբոր Քրիստոսի մեջ մնալով, ամեն օր նորություններով, վերոջ օրհնություններով օրհնվենք այս տարի, դեր օրհնենք բոլորիդ։